Մեր այդ գեղեցիկ ճաշակով նկարվեն, արվեստի գործեր դրանք կարող են լինել, թանկարժեք նկարել կամ մնայուն նկարել։ Եթե խեցգետինը այնպիսի նկարներ են, որոնք բնությունն է, որոնք հին մեր ավանդույթներն են, այդ կոլորիտն է այնտեղից ցույց դրվում, ցուլը ուղղակի ծաղիկներ, կոլաժներ, այդ հետաքրքիր այդպիսի թեմաներով։ Անցնենք առաջ։ Դե իհարկե, քանի որ Ուրանն է գտնվում նաև ցուլում, բոլորի համար, եթե ցանկանում են գնել կենցաղային տեխնիկա, մանավանդ ցուլ, խեցգետին, ձկներ, այծեղ ջուր և կույս կենդանակերպի ազդեցության տակ ծնվածներ, նրանք կարող են գնել, որտեղ օգնող հանգամանքներ կան այդտեղ։ Անցնենք առաջ և նաև հագուստներից ցուլը սիրում է, ցուլերը սիրում են արծաթյա զարդեր, գեղեցիկ հագուստ։ Նրանք երկար են հագնում, ի դեմս ինձ, ես այդպես եմ։ Շատ շատ չեմ մաշում, կարող եք շատ թանկարժեք իրեր, զարդեր չգնեք, բայց մնայուն, երկարատև, պարբերաբար օգտագործման համար, բայց նաև դրանք լինեն ճաշակով։ Կույսերի համար, ինչպես գիտեք, կույսը դա մաքրության նշան է, աշխատավոր դասն է, հա, խորհրդային աստղաբանության մեջ դա է եղել։ Ուրեմն այստեղ կարևոր է հիգիենայի պարագաները կույսի համար, նրանք շատ կուրախանան, տան իրեր, որոնցով իրենք մաքրում են, որ ես մանավանդ լուսինը, եթե կույսի կենդանակերպում է գտնվում, մայրիկից ժառանգած իրենք մաքրասիրության հետ շատ մեծ սեր են ունենում։ Մաշկի խնամքի միջոցներ, նրանք ովքեր ցանկանում են նիհարել, ապա կարող են այդ ամենը անել, երբ արդեն խավարումները կլինեն, ամսի 14-ի, մարտի 14-ի մոտակայքում խավարումներն են լինելու, եթե կցանկանաք նիհարել, ապա դիետաների միջոցով կարող եք այդ ամենը անել։ Քանի որ նաև կույսը կապված է աղեստամոքսային տրակտի հետ, ապա ձեր սննդակարգը կարգավորելով դուք կարող եք հասնել հաջողությունների։ Մաշկի խնամքի տարբեր ձևերն են՝ կույս և այծեղ ջուր, այդ երկուսը, նաև ցուլերը, քանի որ հողի տարերք են, կարող եք պրոցեդուրաների գրանցվել, ձեր մաշկը կարգավորեք և խնամքը և էսթետիկ տեսքը, բայց ուշադիր եղեք, քանի որ Վեներան խոյում նահանջող է, ապա այդ լուրջ միջամտությունների ժամանակ պետք է ուշադիր լինեք գլխի հատվածում, օրերը ուղղակի պետք է ընտրվի, որպեսզի ճիշտ լինի և պրոցեդուրաների այդ ընթացքը և նաև հետ այդ վիրահատական ժամանակահատվածը։ Ցանկալի է, որ այդ ամենը կատարեք ապրիլի 7-ից և 14-ից հետո։ Ահա, նաև կույսը մերսումներն էլ չեն խանգարի կույսերին և ձկներին։ Կույսերի դեպքում նրանք շատ են աշխատում, նաև այծեղջյուրներին։ Շատ են աշխատում նրանք։